պակաս, ուշադրության պակաս, ով է անի։ Չէ, չունեմ, ուղղակի երևի այդպես ստացվել է։ Անհեթեթ առաջարկ, որ ստացել եք մինչև հիմա։ Երկար է, երկար է։ Անմարդաբնակ կղզի, որ գնաք երեք իր, որ է կտանեք։ Ակնոց, հեռախոս և ջուր։ Խուճուճ մազերով Անին տարբերվում է հարդարված մազերով Անին։ Հա, շատ, շատ էներգիաս փոխվում է, վրաս էներգիաս։ Սենիկներ, Սուրեններ, Արշաներ, ում հետ չեք նկարվել, բայց ցանկություն ունեք կամ խաղացել։ Բոլորի հետ նշվածներից խաղացել։ Չէ, իրենցից բացի, ում հետ։ Հայաստանում շատ դերասաններ կան, Սոսի հետ կուզեի նկարվել։ Հոլիվուդյան որ աստղի հետ են ձեզ համեմատում։ Ոչ մի։ Արև, թե անձրև։ Դե իհարկե արև։ Ինչ գործողություն, որ չեք կարող անել 60 վայրկյանում։ Հագնվել։ Չէ, չէ, սուտ ասի, կարող եմ։ Թերևս քսվել։ Ում առիթը չեք վայել։ Կամ ինչ առիթ։ Դուրս չգա։ Իսկ ինչ ում առիթը կամ ինչ առիթ կվարեք ուղղակի, առանց գումարների։ Յուրաքանչյուր մարդու, ով ցանկանա։ 60 վայրկյան։ Ինչ հասցրիք, ինչ բաց թողեցիք ու էմոցիաներ։ Ես անդադ ուղղակի վախենում էի, որ մեքենաները գալու են, անկեղծ եմ ասում, դրա համար էսպես չէի կարող հավաքվել ու շատ արագ պատասխանեի, բայց ինչ պատասխանեցի, անկեղծ էր, բայց շատ հավես էր։ Գիտեք, հարցեր կա, որ մի քիչ ավելի երկար պիտի պատասխան, այսինքն պիտի օրինակ ում հետ խաղալ, ում առիթը չվայ և այլն, բայց մի քիչ հարցեր կան, որոնք որ սենց մի քիչ հանգիստ կարող էի պատասխանել, այսինքն մտածելով ոչ թե սխալ եմ պատասխանել, սենց էլի հավես բաներ կավելացնեի, կամ այդ 60 վայրկյանում ինչ չեմ հասցնի անել, էլի բաներ կար, պրոստը այդ ժամանակ հենց Ինչ չեք հասցնի անի 60 վայրկյանում հիմա ասեք։ Օրինակ 60 վայրկյանում չեմ հասցնի սուրճ խմել, որովհետև սուրճը ես սիրում եմ, որ դանդաղ խմեմ, չեմ կարողանում արագ խմել։ Իսկ ինչ կանեք 60 վայրկյան, որ հաստատ հասցնելու եք միանշանակ է դա։ Սեր կկարողանաք հաստավանել։ Սերը մի վայրկյանում է կարող խոստովանել։ Նայածում։ Չէ, յուրաքանչյուրին։ Դե Սեր խոստովանելը կարող եմ ասել, ես քեզ սիրում եմ։ Մեր հաղորդմանը սեր խոստովանեք։ Դե չեմ կարող ասեմ, ես ձեզ սիրում եմ, բայց ձեզ բարի և կանաչ, ես շատ հավես բան եք մտածել, իմ դուրի շատ եկավ, էներգիան, էմոցիան, ադրենալինը, այդ որ մեքենայի տակ պիտի ընկնել, էդի սարսափելի է, հետո որ ավարտվում է, սենց մի տեսակ փրկված ես զգում քեզ։ Всё, Շատ հավես է, ապրեք։ Всё, շնորհակալություն, Անջան։